կուզեն նաև երկու մտքի վրա կանգառնել, թող Աստված օգնական լինի, որպեսզի այս հոգևոր շինարարությունը կառույցը մեր կյանքի մեջ իրոք հաստատ լինի։ Մեծ աստեցություն ունի, ասացինք, միջավայրը մարդու կյանքի մեջ։ Բայց ուղղակի նաև կուզեմ հիշատակել հետևյալը, որ իրոք խոսվեց եղբայրների կողմից, երբ որ այստեղից գնացիր, իմացիր, որ պիտի ունենաս մեծ պատերազմ։ Երբևիցե մեկ անգամ չի եղել, երբ որ օրշնության հետևում պրոբլեմը չլինի։ Իշքան օրշնություն է եղել, այնքան դժվարություններ։ Ուղղակի չեմ ասում, թե ամեն մեկը սպասենք, թե պիտի պրոբլեմներ լինի, բայց միտքը հետևյալն է, որ ամեն անգամ պատերազմ պիտի լինի։ Իսկ համար դու պիտի կարողանաս իրոք պայքարել։ Շատ անձնավորություններ խորում մտածում են, թե պատերազմը պիտի ելնել, սուրը վերցնել, Դավիթը ընկնել, թշնամու հետ կռվել։ Այսօր քո պատերազմը ուրիշ է։ Հիշում եք, Ելիս թղթից, երբ որ մենք արտացինք 17-րդ գլխի 11 համարն է, Մովսեսը Ահարոնին հանել էր, որպես ինքը պատերազմեր։ Ամաղեքի հետ պատերազմում էր։ Շատերը պիտի մտածեն, որ պատերազմը հեսույնն է, բայց այդպես չէր։ Պատերազմողը Մովսեսն էր։ Հեսուն լոկ միայն Մովսեսի ասածն էր կատարում։ Հիմա ուշադրություն դարձրեք այս մտքին, թե ում էր պատերազմը և ով էր հաղթողը։ 11-րդ համարի մեջ գրված է, և լինում էր, երբ որ Մովսեսը իր ձեռքերը վերև էր բարձրացնում, Իսրայելն էր հաղթում։ Եվ հենց որ ձեռքերը իջեցնում էր, Ամաղեքն էր հաղթում։ Հեսուից այստեղ ոչինչ չկա։ Ամեն ինչ գրված է, որ պատերազմողը Մովսեսն էր։ Եվ այսօր մենք պիտի կարողանանք պատերազմել։ Պատերազմը անխուսափելի է։ Առանց պատերազմի հաղթանակ չի լինում։ Իսկ հաղթանակ երբեք նվեր չի տրվել։ Հաղթանակը ձեռք են բերում եղբայրներ քույրեր։ Ուղղակի խնդրանք է, որ դուք գիտակցեք, անպայման պիտի լինի պատերազմ։ Եվ այդ պատերազմի մեջ դուք պիտի հիշեք հետևյալը, որ 2000 տարի առաջ այդ պատերազմում դուք հաղթել եք Քրիստոսով։ Եղբայրներ քույրեր, միևնույն ժամանակահատված պատերազմից զատ ձեր կյանքի մեջ պիտի կա փորձություններ։ Իսպանիան, եթե եղել եք Իսպանիայում, իրենք էլ շատ օգտագործում են կավի ծամաններ։ Հայերի մոտ էլ կա, չէ՞, որ կավի ծամանները տարբեր կերակրատեսակների կամ ինչ-որ բան պահելու համար օգտագործում են կավի ծամաններ։ Իսպանիայում էլ այդ շատ-շատ է, որ տարբեր տեսակի ուրեմն կերակրատեսակներ ունեն, որը տալիս են այդ կավի ծամաններով։ Եվ շատերը որպես սուվինիր տանում են։ Կավագործները, երբ որ պատրաստում են այդ անոթները, թրծելու ժամանակ ճակում է, խորամանկ ձևով, մեղրամոմով փակում են այդ ճակերը, որ մեջ է ջուր լցնես, ինքը ջուրը կպահի։ Բայց մարդիկ կան, որոնք որ այդ փորձառությունը ունեն, նախքան առնել ասում են մի հատ կրակի վրա տիր, թող տականա հետո նոր ջուրը լից։ Այսօր ամեն բան պիտի փորձվի։ Առանց փորձության երկինք չես մտնելու։ Եվ այն կառույցը, որ քեզ այսօր Տերը տվեց, այն շինարարությունը, որ դու հեղինակը դու ես, որ դու քո սրտի մեջ կառուցեցիր, անպայման պիտի փորձվի։ Քամիներ պիտի կան, անձրևներ պիտի կան, հեղեղներ։ Եթե քո կառույցը Քրիստոս վեմի վրա է, ժայռի վրա է, այդ կառույցը հաստատ կմնա։ Իսկ եթե մարմնավոր կառույց է ստեղծել ու բավարարվում է սրանով, եթե փոթորիկ կամ քամի եղավ, ավերվածությունը մեզ պիտի լինի։ Ու հիշի հետևյալը, որ ամեն պարակայի մեջ այդ փորձությունը քո կյանքի մեջ պիտի կա, ընտանիքից պիտի լինի, եղբայրներից, քույրերից, հարազատներից, դրացիներից, բայց դու հավատա, որ դու հաղթել ես։ Եղբայրներ, քույրեր, ամեն մեկ անձնարություն այդ ճանապարհով պիտի անցնի, առանց պատերազմի երբեք չես ժառանգելու։ Պետրոս առաքյալը անցել էր այդ ընթացքը և ուղերձներում հետևյալն էր գրում։ Ամենամեծ փորձությունն է գրել այս անձնավորությունը, ամենամեծ տառապանքը, ամենուրեք իրեն կյանք եղել է տառապանք, ամենուրեք եղել է դժվարություններ։ Եվ 2 Թիմոթեոս 4 գլխի 7 համարից հետևյալն է գրում. «Բարի պատերազմը պատերազմեց, ընթացքը կատարեցի, հավատ պահեցի»։ Այս հետ մնում է ինձ արտարության պսակը, որը Տերը կտա ինձ, այն օրումը, արտար դատավորը, և ոչ միայն ինձ, այլև ամենին,
որ սիրեցին նրա հարությունը։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Պողոս Առաքյալն ասում է՝ «Բարի պատերազմ, հետաքրքիր է, չար պատերազմ էլ գոյություն ունի»։ Իհարկե գոյություն ունի։ Պողոսի պատերազմը բարի էր։ Որովհետև ինքը պատերազմ էր ճշնամուտեմ, եւ ոչ թե մարդկանց դեմ։ Ասոյ խոսքի մեջ գրված է՝ «Մեր պատերազմը Եփեսացի թղթերի մեջ է, մարմնի եւ այրունի դեմ չէ»։ Այսօր շատ քույր եղբայրներ պատերազմ են տալիս եղբայրների, քույրերի, բարեկամների հետ։ Եփեսացի 6-րդ գլուխ 12-րդ համար, որովհետև մեր պատերազմը արյուն եւ մարմին հետ չէ, այլ իշխանությունների, պետությունների հետ, այս աշխարհի խավար աշխարակալի հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Բայց այսօր մենք պատերազմ ենք տալիս մարդկանց դեմ։ Մեր ճշնամին հակառակորդը, ոսոխը, չարն է։ Եվ այսօր քո կռիվը իրեն հետ պիտի չլինի, այլ քո կռիվը այն ներողություն իրեն հետ պիտի լինի, ոչ թե մարդկանց հետ։ Գալիս է, ծնող հետ պրոբլեմ ունի, սկեսրոջ հետ պրոբլեմ ունի, ամուսնու հետ պրոբլեմ ունի, եղբոր հետ պրոբլեմ ունի, քրոջ հետ պրոբլեմ ունի, այսօր քո պրոբլեմը իրենց հետ պիտի չլինի։ Պողոս Առաքյալը առաջին Կորինթացից 2-րդ գլխի 2-րդ համարում հետևյալն էր գրում։ Հետաքրքիր է, այս հանձնավորությունը ինչու համար այս տողերը գրեց, որն է պատճառը, ինչու չի գրում հետևյալ միտքը, որտեղ միտքը չէ տրած մի ուրիշ բան գտնել ձեր մեջ, միայն հաղթանակած Քրիստոսը կամ զորեղ Քրիստոս, այլ գրված է միայն Քրիստոսին և այն էլ խաչվածին։ Միթե հարուցյալ Քրիստոսը վատը, միթե հաղթանակած Քրիստոսը վատը, ինչու համար խաչյալ Քրիստոս։ Ամենամեծ սերը, ամենամեծ ներումը Քրիստոս ցույց տվեց խաչի վրա, իրեն խաչողների համար աղոթել։ Մատթեոս Ավետարան 5-րդ գլխի մեջ մենք կարդում ենք հետևյալ տողերը. «Եղբայրս, քույրս, դու պիտի կարողանաս սա տեսնել, ունտունել»։ 5:44, բայց ես ասում եմ ձեզ, սիրեցեք ձեր թշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողները, բարի արեք ձեզ ատողները և աղոտ կարեք ձեզ չարչարողները և ձեզ հալածողները»։ Այսօր մեր կռիվը մարդը չէ, մեր կռիվը օտիշխանն է, թող Տեր օգնական լինի։ Եղբայրը հարցրեց, ովքեր են Տիրոջմից ողորմություններ ստացել։ Ես հաս եմ տալիս, ովքեր այստեղ Տիրոջմից պատասխան չեն առել, ինչպես որ եկել են, այնպես էլ պիտի գնան, թող Տեր բարձրացնի։ 1. Էլ չկան է, միայն 1 քույրիկ, քույրս հետևյալը։ Այսօր շատ անգամ մենք խորը մտածում ենք, թե բժշկություններ պիտի առնենք, Սուրբ Հոգով մկրտված չենք, մկրտվենք, հիվանդությունից ազատագրված չենք, ազատագրվենք, բայց դու առել ես ամենամեծը, Քրիստոս։ Ինչ էր ասում ասապը, ով ունեմ ես երկնքում, քեզնից ջոկբան չեմ ուզում երկրի վրա։ Եթե ասապին ասեն, թե ասապ, բժշկություն կուզես թե Տերը, խոսքը պիտի լիներ Տիրոջը։ Ասապին հարստություն կամ չգիտեմ ինչ վիճակ, միայն իրեն խնդրված Տերն է։ Երանել է այն անձնավորությունը, որը ունի իրեն սրտի մեջ երկնքից իջածկյանքը, Քրիստոսը։ Այսօր շատերը խորում մտածում են հետևյալ կերպ, որ Տիրոջ ներկայությունը ես չզգացի, ինչպես են մարդիկ պատկերացնում Տիրոջ ներկայությունը, պիտի փշաքաղվեն կամ ինչ-որ զորություն պիտի իշնի։ Ամենակարծ Տիրոջ խոսքը մենք արտացինք, որ Տերը հութայի շուրթերով մեզ ասում էր հետևյալը, բայց դուք սիրելիներ անձրեններ չինեցեք ձեր ամենասուրբ հավատքի վրա։ Որն է սուրբ հավատքը? Ամենակարծ Տերն Աստված ասում էր, որտեղ երկուսից երեք, իմ անունով հավատված ես այնտեղ եմ։ Ես այսօր պիտի հավատամ, որ Տերը այստեղ է։ Իրոք այստեղ է, ոչ թե պիտի խորեմ մտածեմ լոկմիային խոսքին նայելով, ես հավատում եմ, որ ինքը այստեղ է, այստեղ երկուսը, երեքը չեն հավաքված իրեն անունով, հավաքված են շատ անձնավորություններ, շատ զավակներ և դուստեր, որոնք Տիրոջ անունն են փառավորում։ Քույրեր, եղբայրներ, ուղղակի աշխատեք հիշել ամենակալ Տիրոջ խոսքը ամեն ժամանակ հատված, ինքը այստեղ է, երկուսից երեք իրեն անունով, ինչ է պետք քեզ սրանից ավելին։ Հիշում եք, Թագավորած գրքի մեջ կա մեկ օրշնյալ միտք, գրված է, որ Դավիթը հաղթանակած հետ էր գալիս, և Սավուղի տղա Մեփիբոսթեն, որը երկու կողմ ոտքից կաղ էր, իրեն ծառային սիպային ասեց, թե «Էշը համտիր, որպեսզի գնանք թագավորին դիմավորենք»։
Բայց Սիպան խապեցավ ինքը մենակ գնաց թակավորին դիմավորելու։ Երբ որ դիմավորեց, թակավորը իրեն արդ տվեց, նվիրեց։ Հետ վերադարձի ժամանակ ինքը մեպի փոստային ասեց. Որն է պատճառը։ Չէ՞ որ դու ամեն անգամ իմ սեղանիցս օգտվել։ Ես քեզ խնայեցի քոհորտնիցը, բայց դու չեք արին դիմավորելու։ Եմ մեպի փոստեն ասեց, որ ես իմ ծառային ասեցի, ինքը ինձ խապեց։ Եվ Դավիթն ասում է, բայց որ ես իրեն ասել եմ արդեն ինքը վերցնի, ոչինչ երկուսիդ մեջ կիսեք։ Նայեք Մեփի Փոստեի հոգևոր վիճակը, Մեփի Փոստեի սիրտը, Մեփի Փոստեի իրոք բավարար վիճակը, ինչ ասում նա։ Եվ Մեփի Փոստեն ասաց թագավորին, թող նա բոլորն էլ առնե իմ թագավորը խաղությամբ իր տունը գալուց հետո։ Այսինքն, եթե դու ողջ առողջ եկել ես, ինձ բավարարում է, իմ աչքին արդ չի երևում։ Եթե սա դու Քրիստոսին ունես քո սրտի մեջ, ոչ մի բան քեզ պիտի չբավարարի, քո բավարար վիճակը ինքն է։ Թող Տեր օգնական լինի մեզ ամեն մեկիս։ Եղբայրներ, քույրեր, ուղղակի խնդրանք է, աշխատեք սա շատ պարզ տեսնել, ամենամեծ գանձը Քրիստոսն է։ Պողոս առաքյալը իրեն կյանքի փորձառությունից սա գրեց, ու ամեն մեկիս կոչ անում, որպեսզի մենք էլ նման ձևով կանգնենք տիրոջ առաջին։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 7-8 համարներն է։ Փիլիպեցիս 3:7-8, բայց ինչ բան որ ինչ չէր, այն վնաս համարեցի Քրիստոսի համար։ Եվ ամեն բան էլ վնաս եմ համարում իմ Տեր Հիսուս Քրիստոսի կերասանց գիտության համար, որի պատճառով ամեն բանից զրկվեցա և աղբ եմ համարում, որ Քրիստոսին շահեմ։ Եղբայրս, քույրս, ինքը իրոք սա հասկացել էր, որ իրեն համար ամենաթանկ բանը Քրիստոսը, ոչ առողջություն, ոչ զորություններ, ոչ հրաշքներ, ոչ պաշտոններ, այլ ընդամենը մեկ բան՝ Քրիստոս։ Աշխատես այսօր տեսնել միայն սա, ու քո խնդրվածքին կլինի։ Փորձություններ ամեն անգամ պիտի կան, պատերազմը ամեն անգամ կա։ Եթե որից է մեկի հետ չպատերազմես, դու ինքդ քեզ հետ կպատերազմես։ Քո մեջ երկու բնություն է՝ հին Ադամը և նորը Քրիստոս։ Երկուսը մեկտեղ չեն կարող ապրել։ Երբ որ ծնվեց Իսահակը, Իսմայել ամեն անգամ նեղում էր։ Ինչ ասեց Սարան Աբրամին, Իսմայելը դուրս հանիր։ Աբրամի համար ցավ էր։ Իսմայելը Սարայի զավակը չէր, Սարայի զավակը Իսահակն էր։ Աբրամը երկուսի տերն էր։ Բայց Աստված ասեց, լսիր Սարային, և Իսմայելը դուրս հանիր, որովհետև խոստացյալ որդին Իսահակն է։ Այսօր քո կյանքի մեջ նույն պատերազմը, երկուսն էլ քոնն են, բայց Աստված ասում է, որ Իսմայելը դուրս հանիր, հին բնությունը դուրս հանիր։ Այսօր հիշիր, որ ամեն անգամ այս պատերազմը պիտի լինի, մարմինը հոգուն հակառակ է և հոգին մարմին, ինչ անես, որպիսի հաղթես կանգնիր հոգու կողմը։ Մարմինը մի կերակրիր մեղքերով և ցանկություններով, կերակրիր հոգուն աղոթներով, տիրոջ անունը փառաբանելով, ծոմերով։ Թող Տեր օգնական լինի։ Կանգ տիրոջ առաջին, մեզ